Որ ինքը փորձում է ձևացնել իր մարտավարության մեջ մարդկանց հետ շփվելու այդ բանում կա այդ գիծը, որ ինքը փորձի ցույց տա, որ ինքը պուպուշ, գրագետ, ինտելիգենտ, մեծ արժեքների դավանող, թանկակնոցներ դնող, ինչ որ տենց Մոնտե Կառլոներում հաճույքներ վայելող ու էդի նորմալ համարող մարդ ա, քաղաքի տղա։ Ու ինքն ա տենց պայթում, տենց գոռում, ես մտածեցի կխփի դաժե։ Ես լայվ չեմ տեսել այդ, հետո եմ տեսել, բայց ինձ թվում էր դաժե որ գիտեի որ չի խփի, ինձ թվում էր հաջորդ բանը պետք է էլի խփել է, որտեւ տենց պայթես, տենց գոռաս, այդ ոնց որ մեկը մեր քրֆի կամերայի առաջ ինչ որ մյուսին, այդ մյուսին ոնց որ մեր են քրֆի, այդպես կատաղած գոռա։ Ինչ էր արել այդ տղեն, ու իրականում նես չէր ես ինչ որ բան ունեմ, էլի, անձնական դրական կամ բացասական կարծիքս եմ Նարեկի մասին արտահայտում, ես ունեմ իմ կարծիքը, որը բացարձակ կապ չունի հիմա այս իրավիճակում այդ մարդու հետ կապված իրավիճակի բանին, հա, բայց ոնց կարելի է, այսինքն այդ ինչ ա վիճակները, ես ուզում եմ էս այդ համատեքստում էլի քննարկենք։ Ինչքան վատ ա սրանց վիճակը, որ արդեն այտենց լյապեր ա ալնում։